Ուշադրություն, իրավիճակը կտրուկ սրվում է։ Ռուս հրամանատարը հրատապ կերպով կանչվել է Մոսկվա։ Բացառիկ եւ ուշագրավման հրամասներ, ինչ է կատարվել եւ ինչ է սպասվում։ Լրագիր ԿՏՄ-ը գրել է։ Սիրելի հայրենակիցներ, դեկտեմբերի 11-ին եւ 12-ին թուրքերը, ինչպես արդեն գիտեք, խախտելով Եռակողմ հայտարարության առաջին կետը, հարձակվել են Հադրութի շրջանի հայկական բնագծերի վրա։ Հայկական կողմը ունի վիրավորներ, թուրքերը զոհեր եւ վիրավորներ։ Թուրքերին հաջողվել էր գրավել հին թաղեր գյուղը, Խծաբերդ գյուղի վերաբերյալ տեղեկությունները դեռևս փոքրինչ հակասական են։ Վարչապետի խոսնակի անպատվաբեր արձագանքից հետո հայտարարությունը տարածել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը, ըստ որի Եռակողմ բանակցություններ են ընդնանում բնագծերը վերականգնելու շուրջ։ Իր հերթին հայտարարությունը տարածել նաև Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը, ընդգծելով, որ Եռակողմ համաձայնագրի խախտումը հրատապ է դարձնում Արցախի տարածքների դեօկուպացիա և տեղահանվածների վերադարձի խնդիրը։ Թուրքերը հարձակվել են Միսկի խմբի ՀՄՆԽԳՀ-ների ժամանման օրը։ Բաքվի հանցախմբի ղեկավար Իլհամ Ալիևը հանդիպմանը նշել է, որ խումբը արդյունավետ չի գործել։ Եվ ինքը համաձայն է Պուտինի հետ, ով հայտարարել է, որ Ղարաբաղյան հակամարտությունը այլևս անցյալում է։ Այսինքն, Ալիևը հայտարարել է խնդրի ռազմական լուծման մասին։ Դրանից մեկ օր առաջ էլ Բաքվում նա եւ Էրդողանը ցավալապաշտական հայտարարություններ են արել Սյունիքի ու Հայաստանի Հանրապետության այլ տարածաշրջանների վերաբերյալ։ Ռուսաստանի օրհնությամբ Եռակողմ հայտարարությունը Ալիևը համարում է լուծում, ըստ ամենայնի փորձում է ռազմական սադրանքներով հասնել նոր դիրքերի, Միսկի խմբի հնարավոր պահանջների պարագային։ Հադրութում հաջողության հասնելու պարագայում թուրքերը շարունակելու են հարձակումները նաև այլ ուղություններով։ Անգամ տեղեկություններ կան Քարվաճառում, Աղդամում թուրքական զորքի ու տեխնիկայի կուտակումների մասին։ Մոսկվայը մեկնել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը։ Այսօր առավոտյան ռուսական ԶԼՄ-ները տեղեկություն տարածեցին, որ շտաբ կերպով Մոսկվա է կանչվել նաև Արցախում խաղաղապահ զորքերի հրամանատար Ռուստամ Մուրադովը։ Տեղեկություններ են տարածվում նաև Էրեբունիում ռուսական ավիաբազայում ակտիվության մասին։ Ռազմական գործողությունների վերսկսման հնարավորությունը թերևս չի բացառվում։ Այն շփմանգիցը, որը կա նոյեմբերի 10-ից, ավելի շատ չակերտավորացված պատերազմածին է, քան համակեցությանը նպաստող։ Նոր պատերազմը արդեն կարող է ներգրավել նոր ուղիղ մասնակիցների, նկատի առնելով նախ եւ առաջ Իրանը, որը Բաքվում Էրդողանի խոսքերին կոշտ հակադարձումով զգուշացրել է թուրքերին։ Ինչ վիճակ է եւ ինչ վիճակում է հայկական բանակը այսօր, սա թերևս ամենակարևոր հարցերից մեկն է։ Այլ շատ կարևոր թեմայի մասին վարչապետ Փաշինյանը խոսել է Հադրութի, Զանգելանի եւ Կուլբատլուի մասին բացառիկ մանրամասներ։ Վարչապետ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի ունեցել անվտանգության խորհրդի արտահերթ նիստ։ Նիստին բացի անվտանգության խորհրդի անդամներից մասնակցել են նաեւ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Փապիկյանը, ազգային ժողովի Իմքայելի խմբակցության ղեկավար Լիլիթ Մակոնցը, Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը, Բարգավաճ Հայաստան խմբակցության ներկայացուցիչ Արման Աբովյանը, Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավար Էմիլ Տարասյանը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդես է եկել ելույթով, որով մասնավորապես նշել է։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, խորհրդարանական խմբակցությունների հարգելի ներկայացուցիչներ, հարգելի գործընկերներ, անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, Երևանից մենք որոշակի լարվածություններ ունենք Արցախում եւ հայ-ադրբեջանական սահմանին։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել իրադրության ու որոշակի որոշումների վերաբերյալ։ Նախ, Արցախի Խծաբերդ հին թաղերի հատվածում 3 մեր դիրքեր հարձակման են ենթարկվել ադրբեջանական ստորաբաժանումների կողմից։ Որոշ տեղեկությունների համաձայն մասնակցությունն ունեցել նաև թուրքական հատուկ նշանակության ջոկատները։ Հարձակումը տեղի ունեցել այն պայմաններում, երբ ռուսաստանյան խաղաղապահները դեռևս չէին հասել տեղակայվել տվյալ հատվածում եւ գրոհե տեղի ունեցել։ Մեր զինված ուժերի Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումները մարտի են բռնվել, դիմադրություն են ցույց տվել։ Մենք ունենք առնվազն 6 վիրավոր, կան այլ տուժածներ, որոնց վերաբերյալ տեղեկությունը ճշտվում է։
Երեք արդեն մարտական գործողությունների մեկնարկից որը ժամանակ անց ռուս խաղաղապահ փոքր ստորաբաժանում մտածել է մարտական գործողությունների գոտի, որի արդյունքում մարտերը դադարել են, բայց որոշակի հատված հինթաղեր եւ խծաբեր յուղերը անցել էին Ադրբեջանի հատուկ նշանակության ջոկատների վերահսկողության ներքո։ Այսօր առավոտվանից ռուսական խաղաղապահները ավելի մեծ ուժերով մուտք են գործել տվյալ հատված եւ այս պայն իրավիճակը հարաբերականորեն կայուն է։ Առնվազն խաղաղապահների ներկայությունը այդտեղ որոշակի վստահություն է տալիս, որ հետագա էսկալացիայից խուսափելու շատ մեծ հավանականություն կա։ Մեր առաջ բնականաբար խնդիր է այդ հատվածում իրավիճակը լիարժեք համապատասխանեցնել նոյեմբերի 9-ի համատեղ հայտարարության դրույթներին, որտեղ հստակ արձանագրված է, որ հայտարարության ընդունման պահից զորքերը մնում են իրենց դիրքերում շփման գծի երկայնքով։ Այսինքն, այստեղ նրբությունը նրանում է, որ խծաբերդ հինթաղեր հատվածը գտնվում է Լեռնային Ղարաբաղի նախկին ինքնավար մարզի վարչական սահմաններից ներս և հետևաբար լիարժեք այդ պայմանավորվածությունների տրամաբանությունից է բխում, որ պետք է գտնվի հայկական ուժերի վերահսկողության ներքո, որովհետև նոյեմբերի 9-ի դուրսությամբ այդ տարածքները եղել են հայկական պաշտպանության բանակի վերահսկողության ներքո։ Անկախ ռուս խաղապահների ներկայությունից ադրբեջանական ուժերի երեկվա գործողությունները միանշանակ նոյեմբերի 9-ի համատեղ հայտարարությունն են դրույթների խախտում են և այսօր արտաքին գործերի նախարարությունը իր հայտարարությամբ հստակ արձանագրել է այդ իրավիճակը։ Ինչն է հապաղման պատճառը, որ հարձակման պահին խաղապահները տեղակայված չեն եղել այնտեղ։ Դա առանձին քննարկման և վերլուծության նյութ է։ Բայց այս պահին ամենակարևորն այն է, որ խաղապահները բավական շոշափել ուժերով մուտք են գործել տարածք, որը պիտի բացառի ադրբեջանական ուժերի հետագա առաջխաղացումը։ Իհարկե, պաշտպանության բանակի ուժերը նույնպես ներկա են այնտեղ, բայց խաղապահների ներկայությունը վստահություն է տալիս, որ այնտեղ հնարավոր կլինի որոշակի կայունություն պահպանել։ Հաջորդ խնդիրը, որի շուրջ առաջիկայում մեզ պետք է որոշում ներկայացնել, կապված է Կուբատլու և Զանգիլեն շրջանների իրավիճակի հետ։ Այդ շրջանների վերաբերյալ, իհարկե, համատեղ հայտարարության մեջ որևէ հիշատակում չկա, որովհետև հայտարարության ստորագրման պահին այդ տարածքները ցավոք մեծ մասամբ գտնվել են ադրբեջանական ուժերի վերահսկողության ներքո, սակայն դա նշանակում է, որ ընդամենը փոքր հատվածներ են մնացել մեզ։ Այդ բանակցությունների ընթացքում եղել է ըմբռնում, որ այս հատվածները պետք է տեղի ունենա սահմանների ճշգրտում։ Հաջորդ իրավիճակը, որի շուրջ կարող է տեղ ունենալ կամ առաջանալ որոշակի լարվածություն, հենց այս հատվածին է վերաբերվում։ Այստեղ նրբությունը այն է, որ մենք այդ հայտվածով ունենք անցնող մեզ համար ռազմավարական նշանակության ճանապարհ, սահմանների և կոորդինատների ճշգրտման հետ կապված կան որոշակի հարցեր։ 3. Մինչև կեսգիշերն անց Մոսկվայում պաշտպանության նախարարի մասնակցությամբ տեղի ունեցել քննարկումներ, իրադրության լուծման մի քանի առաջարկներ և տարբերակներ կան, և մենք առաջիկայում պետք է որոշում կայացնենք այդ տարբերակներից որևէ մեկի վերաբերյալ։ Շատ կարևոր է նաև գերիների փոխանակման գործընթացը, և այստեղ էլ մենք որոշակի առաջընթաց կամ առաջընթացի շատ լուրջ հնարավորություն ունենք, ու այսօր վաղը պետք է կայացնենք կոնկրետ որոշումներ, նշել է վարչապետ Փաշինյանը։